Սիրելի հայրենակիցներ, այս պահին մեր տղաները, մեր զինվորները եւ փառապանցպաները կենաց մահու կռիվ են տալիս մեր հայրենիքի սահմաններին։ Եվ դրանք բոլորը աչքի են ընկնում իրենց հերոսություններով եւ սխրանքներով։ Այս պահին, այս ժամին ձեր կարիքը չափազանց շատ է զգացվում։ Ուստի կոչ եմ անում, որպիսի միանաք մեր հերոս տղաներին եւ կերտեք մեր պատմության հերոսական եւս մեկ էջ։ Հույս ունեմ, որ այս պատերազմը, այս ճակատամարտը վերջինն է լինելու հայ ժողովրդի պատմության մեջ։ Միացեք, միացեք մեր առյուծ տղաներին, մեր հերոսներին։ Տղերք, հայրենիքը ձեր կարիքը ունի։